Նոյեմբերի 16-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կշարունակի գտնվել Միջերկրական ծովից ներթափանցած եւ թույլ արտահայտված ցիկլոնի ազդեցության գոտում, որը նոյեմբերի 17-ին ցերեկային ժամերին ամբողջությամբ դուրս կգա Հայաստանի տարածքից, կրկին իր տեղը զիջելով հարավ-արևմուտքից ներթափանցող արևադարձային տաք օդային հոսանքներին։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ հանրապետության մեծ մասը շարունակում է ծածկված մնալ այդ ցիկլոնի հետ կապված ամպերով։ Այսպիսով, այսօր գիշերը եւ վաղը ցերեկային ժամերին հանրապետության առանձին շրջաններում կարճատև անձրևները կշարունակվեն, իսկ օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է գրանցվելու հանրապետության տարբեր հատվածներում։ Շիրակում գիշերը կդիտվի 1-ից 4, ցերեկը 7-ից 11 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 1-ից 4, ցերեկը 6-ից 10, նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 7, ցերեկը 11-ից 13 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում այս գիշեր սպասվում է 1-ից 4, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը կդիտվի 1-ից 4, ցերեկը 13-ից 16, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 5, ցերեկը 13-ից 16 եւ Տավուշի ցածրադիր գոտում գիշերը 5-ից 9, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում գիշերը կգրանցվի 1-ից 4, ցերեկը 5-ից 8, նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 9, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն։ Արարատի նախալեռնային հատվածներում գիշերը կգրանցվի 4-ից 7, ցերեկը 10-ից 13, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 5-ից 8, ցերեկը 12-ից 14, Արմավիրում գիշերը 3-ից 6, ցերեկը 12-ից 14 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 0-ից 3, ցերեկը 5-ից 9, նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 8, ցերեկը 12-ից 14 աստիճան տաքություն։ Սյունիքի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 0-ից 3, ցերեկը 11-ից 15, նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 6, ցերեկը 13-ից 17 եւ հովիտներում գիշերը 5-ից 9, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն։ Երևանում կդիտվի փոփոխական անբավարարություն, սպասվում է կարճատև անձրև, այս գիշեր կգրանցվի 5-ից 7, ցերեկը 12-ից 14 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։